Hogy? Ilyet korász megkért, nem benőcsön is mészünk a iscsika. Azt mondjuk, hogy mi is te azt mondjuk. Benőcsön értem, amikor arrépnyei műgyőcok. Társként volt egy tiszt. Arvesztom, a epizióban abstrakt arvesztom. Van egy csipatkőm. Tészán egy patkőm, még jelten, még ma szakarsulnak, amik én nem hát. Սիանսներ, հիմա նայք, հարնակ բաներ տեսներ։ Երեխաներ, հին ժամանակներում յուղաներ կողնկարիչները իսկ չեն նկարում։ Ինչ-որ դու հիմա պես պետք է նկարել, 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 ինչ-որ դու հ
Իսկ կարող եք ասել, այն առարկան, որ ներկերը խառնելու համար օգտագործում են հին նկարիչները, Ես հասկացա դուք Նարեկը չի օգտագործում։ Դուք այն նկարիչն եք բռնում։ Հա, բայց մեր կապնակ, դուք Նարեկը մեր կապնակ չի օգտագործում։ Եսի չեմ ուսում։ Ես մենք երեխան եմ, հիմա ես սարքում եմ մի հատ հետաքրքիր խառնորդ տարբեր մաքուր գույների, շատ աբստրակտ ձևով։ Բան նկարեցի չոկեր ներկով։ Հհհ։ Դրա մարա հաս լինում։ Այո։ Այո, հասկացա։ Մոտավոր կապույտով բան եք արել։ Կարմինը, այնս ոտնը։ Ինչի է կարմինը կարմիրի վրա անում։ Հետաքրքիր է այդպես, որտեղ ձևածը չի կարելի։ Սպիտակով միայն պետք է լինի, չէ՞։ Սպիտակի անունը դրեցի։ Ինքը որ չորանում, ծավալ կդառնա, դա կոչվում ֆակտուրա։ Եթե մակերեսի վրա խորթուբորդ տեղեր կան, հա, ֆորմաներ կան։ Մենք անցել ենք, դա ինչպես է կոչվում, եթե քարից է արվում։ Հարթա, ախտեք, հարթաքանդակի պես, հա։ Հիմա երևի թե հետաքրքիր բան հա լինելու ձեր համար, հա, նայեք ինչ ֆոկուսներ։ Համեստա չէ։ Ազակեցիք մեջտեղ։ Հա, հիմա մի քիչ անդրացնենք։ Դամինչը ստեղ էլ կարծում։ Համի ատել սենց առանց վախելու։ Բայց ներկերը ոնց չեմ խարում։ Այի կտեսնես։ Մամետը ոչ թե իրանց բռնում ու նվազում են, այլ վրայից Շատ համարձակ, շատ պայմանական, շատ տարինակ ձևի ապետ։ Արվեստը վախենակ չի սիրում, երեխան է, չէ՞, վախենալը չեն պատելու նկարելու։ Վախենալը նկարես մենք ես տեսնում։ Մեր ապրես։ Նա։ Այ, Սոնյա, սկսել որպես մաքուր, abstrakcja, expressive abstrakcja. Expressive abstrakcja, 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 abstrakcja,
Դա պաշտական է, հա։ Այո, գացմուքային ծերից։ Շաբաթը։ Մենք կարող ենք գծով արեցինք ու այս նկարը ճիշտ նույնն է չէ՞։ Դա այս նույն շարքից է։ Չէ, նույն նկարն է, ուղղակի մնակակից արտիստներ է, այսպես է։ Շարքերով։ Դես նույն նկարը կարող է չլինել տեխնիկա։ Ահա, հիմա դու դառնա Ես մոտ չեմ։ Հիմա։ Ահա, նայեք։ Ապրես։ Նայեք։ Շատ լավ, շատ լավ։ Շատ լավ։ Ապրես։ Գծի, գծի, համբեր, հանգիստ։ Ահա։ Գլուխը կարաս շատ սեղմեն, այ ապրես, այ ապրես։ Ահա։ Սա։ Արելի չեմ։ Նի Այդ ժողանալ մամա։ Այդ հիշին կերնեի վրան այդ չամ։ Հա։ Կարող ես փորձել։ Իհարկե։ Իմ օրակ չեմ։ Ահա։ Նա կարակա գերի չինք։ Ես մատի տվեց ընդ լավոսում եմ։ Հավեր որ ներքին ինձ։ Ինձ կաշ գերի չեն դալ։ Ինձ գերի չեն դալ։ Հետո լոգոս մոտ ենք։ Այդ որ դուք ստեղ չեք ստիպված մենակ եմ անում։ Ահա։ Մենակ կընկերնեի չներ, էթե չէ։ Ապրես։ Սկոչի բլես։ Սենց։ Ապրես առավ, ներ գյողությունը իհանցորը չգնա։ Ապրես։ Զիլա կլին։ Հավա, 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 մի մտատ։ Հավա, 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 ոգնեմ կեզ այսպես առավ։ Հավա, ես պետք է, շատ պետք է։ Բայց էդ վերջ է։ Հանգիստ կամար, ահա, ահա, ոնց որ զգում ես, այդպես էլ արա։ Շատ էլ ճիշտ է, այդ է, սլավա։ Ահա։ Լավա։ Ապրես։ Ավա, ջորդը։ Ոնց որ ուզում ես, արա։ Ահա։ Ապրես։ Գնա մոշ։ Դու վերջին ես արա։ Արմեն։ Ես։ Ավա։ Այ շատ դու ռիսկով ես, է։ Ապրես։ Ես։ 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 Ահա, չո, մարդ չկա, չէ ասիք, չկա, չէ ասիք, դավա ասեցիք, ասիք ես են միատ կարմի պտի լիներ, ասպտ, դրոզվի, ահ, բայց ես ինչի չկա, ասիք, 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 ասիք,